Այսօր մեր գործընկեր Վազգենը Պետրոսյան այստեղ կազմակերպել էր ցեղասպանության հարցով դասախոսություն, սակայն թանգարանի տնօրինությունը, ինչպես միշտ, այս իշխանության բոլոր ղեկավարները բոլոր ոլորտներում հանդիսանում են, ուրեմն արգելք են հանդիսանում, խանգարում են, որպեսզի մենք կարողանանք այդ փոքրիկ դասախոսությունը իրականացնենք, սակայն հիմա մենք դա կկատարենք, Վազգենը հիմա իջավ, ծաղիկները կդնի և մենք կսկսենք մեր ակցիան, նվիրված ցեղասպանությանը և այսօրվա ծանր իրավիճակին, որ գտնվում է մեր հայրենիքը. Thank you.
Այսօր մենք հավաքվեցինք այստեղ, որպես իրար հետ զրուցենք, թե ինչու տեղի ունեցավ Հայոց ցեղասպանությունը։ Հայոց ցեղասպանությունը տեղի ունեցավ միայն ու միայն նրա համար, քանի որ մեր ժողովուրդը մոռացավ, որ ինքը մենք է։ Մոռացավ իր հավաքական մենքը, և ամեն մեկը սկսեց մտածել միայն ու միայն իր եսի մասին։ Ամեն մեկը սկսեց մտածել միայն ու միայն իր ընտանիքի մասին, իր երեխայի մասին։ Այդպես բոլորին բաժանեցին և կոտորեցին։ Այդպես հիմա տեղի է ունենում ոսկեպարում։ Այդպես տեղի ունեցավ Արցախում։ Եվ այդպես շարունակաբար նահանջելով գալու ենք, հասնելու ենք մինչև որ Երևան, մինչև որ այս բարձունքը, և մի օր էլ թուրքերի պահանջով այսօրվա իշխանությունները կմարեն այս անմարդ կրակը։ Բայց այդ բոլորը իրենք իրենց հետ այս գյորն են տանելու իրենց երազանքներով։ Հայի պատմությունը 5000 տարվա վերի վայրումներով պատմություն է եղել։ Հայի արմատներն խորն են։ Հայի քաղաքակրթությունը խորն է։ Այսօր թուրքը պահանջում է նահանջեն։ Մեր զինվորները նահանջեն։ Մեր զինվորները սահմանից հետ գնան, որպես ինքը կարողանա հանգիստ իր ցեղասպան ծրագիրը իրականացնի և վերջացնի։ Բայց այդպիսի բան չի լինել։ Մեր ժողովուրդը ցույց է տվել, որ իր արգանդը ամուր չի։ Մեր ժողովուրդը ցույց է տվել, որ երբ պետք լինի, Սողոմոն Թեհլիրյանն էլ է ծնվում, Գուրգեն Յանիկյանն էլ է ծնվում, Հակոբ Հակոբյանն էլ է ծնվում, և շատ ու շատ ուրիշներ են ծնվում։ Եվ կծնվեն այդ մարդիկ, և մեր հարցերը կկարգավորվի։ Ամեն մի ազգ, ամեն մի ժողովուրդ իր մեջ ունեցել է դավաճաններ։ Պատմությունը աշխարհինը գրվել է դավաճանների ձեռքով։ Բայց կարևորը այն է, թե ժողովուրդը այդ դավաճանություններից հետո ինչպես են դիմակայել և ինչպես են կարողացել ոտքի կանգնել։ Ինչպես են կարողացել վերականգնել իրենց պատմությունը, իրենց պետությունը, իրենց երկիրը, իրենց սահմանները։ Աշխարհի քարտեզները գրվել է զինվորների արյունով։ Զինվորների կոշիկներն է սահմանել պետությունների սահմանները։ Եվ այն մարդիկ, ովքեր որ դա չեն հասկանում և ուզում են դա անտեսեն, իրենք իրենց գերեզման են խորում և ոչ միայն իրենցը։ Նրանք, ովքեր որ այսօր ասում են, որ այն գյուղերը, որ հանձնում ենք Ադրբեջանի, դրանք հայկական չեն, դրանք ուղղակիորեն կույր են, խուլ են, թուրքից ավելի վատ են, իրենք դավաճան են։ Իրենք չեն տեսնում 7-րդ դարի եկեղեցին, որ այն կողմը կառուցվել է։ Եթե իսկապես թուրքը դարերը այստեղ ապրում է, Արցախում չէր լինի 2500-ից ավելի եկեղեցի կառուցված, իսկ ընդամենը 3-4 մզկիթ։ Սա նշանակում է, որ թուրքերը այստեղ երկորներ են և հայերն են բնիկեղել։ Հիմա երկրի ղեկավարը, դավաճան միանձնավորություն, փորձում է երկիրը կտոր-կտոր հանձնել։ Իսկ մենք որպես ժողովուրդ, որպես մարդ, պետք է այդ ամեն ինչի դեմն առնել։ Հասկանալի է ժողովրդի բարի է հոգեբանական ծանր վիճակը, հասկանալի է պարտությունը, որ կրեցինք, հասկանալի է 44 օր խաբեցին, ասացին հաղթում ենք, բայց հետո վերջը կապիտուլացիայի ենթարկեցին։ Բայց դրանք բոլոր անսողիկ են, ժողովուրդն է կանգնում, այս երեխերքն են այս երկրի տերը, այս երեխերքն այս երկիրը կառուցելու։ Եվ այս երեխերն են այս երկրի սահմանները որոշելու։
Արման ջան։ Միասնության, միաբանության, ազգային միավորող հաղորդակցության կարիք ունենք և բոլոր հավերի, շերտերի, ինչ ասեմ, ներկայացուցիչների միավորվելու, հզորանալու կարիք ունենք և միայն ռումսկ դարձված մենք կարող ենք ազգային իրձերի նպատակների իրականացման ամասին։ Թե չէ, ես ձևով շարունակվելու դեպքում չեմ կարծում, որ որևէ դրական կամ ինչ-որ ձեռքբերում կարողանանք արձանագրել։ Ես պահին մեզ միավորող գաղափարախոսություն և ուժեր են հարկավոր միաբանվելու և ոչ դառնալու ու միասնաբար հանդես գալու։ Մենք մեր աղոթքն արեցինք այսօր, մնացածը, ասար մեկը, եթե ուզում։ Ամպարում, հարգելիներ, ես այսօր իմ գործընկերների հետ միասին գտնվում եմ դիզերնակաբերդում։ Կոտորած այնպես չի, որ ապրիլի 24-ին է եղել կամ 1915 թվականը, այն մինչ այդ է եղել, շարունակաբար լինում է, և այս 100 տարվա մեջ թուրքը իր ձեռագիրը չի փոխել։ Այս 100 տարվա մեջ նա մարդ դառնալու ճանապարհին է։ Այսօր վտանգված է իմ Տավուշը, ես Տավուշից եմ, այստեղ եմ, երեկ եղել եմ հրապարակում, կոչ եմ անում բոլորին, Տավուշը, ոսկեպարը, Բաղանիսը, Հայաստանինը, բոլորինս եմ, դրանք միայն Տավուշեցիներինը չեն, բոլորը, հնարավոր բոլոր տարբերակներով, հնարավոր տրանսպորտային բոլոր միջոցներով, մեկնեք Տավուշ, ես այսօր պատրաստվում եմ գնալ այնտեղ, Գիրանց, պետք է փակել Թշնամու ճանապարհը, ես հանուն մարմնի ինչ-որ մի փոքր մասի չեմ պատրաստվում հրաժարվել ամբողջ մարմնից, այս երկիրը իմ երկիրն է, այս անմեղ նահատակների երկիրն է, այս անմեղ զոհերի երկիրն է, և նրանք վրեժի են կոչում, հարազատներ, արգելիներ։ Մենք հող չունենք Տավու, մեր ետևում այլևս ոչինչ չկա, ես մի բուր, ես մի փոքրիկ Հայաստանն է։ Ես խնդրում եմ ոտքի կանգնել բոլորին, բոլոր հայերին, մանուկ, մեծ, կին, տղամարդ, ես էլ զենք եմ վերցնում, ես սովորել եմ կրակել, չկարողանամ կրակել, կրակողին ջուր կտամ, բոլորդ համախմբեք, դեպի Կիրանց, իսկ երկու շաբթի օրվանից բոլոր նրանց, ովքեր այդ հնարավորությունը չունեն, խնդրում, պահանջում, աղերսում եմ որպես հայ, հայուհի, մայր, կին, քույր, ոտքի կանգնեք, դասադուլ արեք, գործադուլ արեք, հայ ժողովուրդ, համախմբվեք, երկիրը չի կարելի կորցնել, պարտվողին ոչ ոք չի ներում, ոտնահարում են, և մենք մեր հետքը կկորցնենք, ոտքի կանգնեք, խնդրում եմ, սա մեր գոյամարտն է։ Thank you.